Իշխանապահության գործընթացը Վրաստանում սկսվել էր դեռևս 1 տարի առաջ եւ հենց խորհրդարանական ընտրությունների ժամանակ էր, որ Սահակաշվիլու կուսակցությունը պարտություն կրեց եւ այսպիսով գուրվագծվեց այն քաղաքական իրադրության տեսլականը, որը չափազանց հետաքրքիր զարգացումներ է խոստանում, որովհետև ուշադրություն դարձնենք. Այս ընտրությունները ցույց տվեցին, որ նախ ընտրազանգվածի մի հսկայական մասը ըստեղության կեսից ավելին առասարակ չմասնակցեց ընտրություններին։ Հաղթեց Մարգվելաշվիլին, ավելի քան 60% ձայներ ձեռք բերելով։ Այստեղ գլխավոր խնդիրը ոչ թե այն էր, որ նա հաղթանակի, այլ թե նա վստահորեն հավաքի այնքան տոկոս, ինչպես խոստացել էր Իվանիշվիլին, իսկ 60%-ը մի տեսակ կարծես թե բոլորի գիտակցության մեջ պատտվում էր, ավելի ցածր տոկոսը կնշանակեր վստահության պակաս, այսինքն ընտրակերտիկները, քանի որ գիտեք, մեր տարածաշրջանում առավել քան սովորական երևույթ էր, տեղնուտեղը սկսվել էին կասկածները, որ այս անգամ եւս իշխանական տեխնացուին օգնել են։ Այնուհետև գլխավոր հարցը այն էր, թե ինչ չափով կհաջողվի որոշակի համաձայնության գալ Սահակաշվիլին ղեկավարած եւ իշխանությունը զիջած ուժերի միջեւ, որովհետեւ երկրի քաղաքական հանգստությունը զգալի չափով կախված էր հենց այդ փոխհամաձայնությունից նախկին եւ ներկայիս իշխանությունների միջեւ։Բացառիկ դեպք է այդ խորհրդային տարածքում, որովհետև առաջին անգամ իշխանության գլուխ է անցել խոշոր կապիտալի ներկայացուցիչը, օլիգարխ, որի մասին մեր դասական պատկերացումները այսպիսին են, որ առաջին հերթին նրան հետաքրքրում են տնտեսական շահեր, հետաքրքրությունները, սեփական բիզնեսի ապահովությունը, եւ քաղաքականությունը օլիգարխի համար ըստ էության հիմնական զբաղմունք չէ։ Նա մտնում է քաղաքականություն ելնելով իր տնտեսական շահերից եւ հետաքրքրություններից։ Իվանիշվիլի պարագայում այսպես եղավ, բայց թվում է, թե նա ընդառնում է մի ճանապարհով, որը գոնե մեզ ծանոթ իրադրություններում քիչ է հանդիպում, որովհետև Իվանիշվիլին սերտորեն համագործակցում է նաև Սահակաշվիլիական իշխանությունների հետ, այսինքն խոշոր կապիտալի եւ պետության բարեկամությունը երկուստեք փոխշահավետ գոյություն ուներ, բայց տեղի ունեցավ խզումը հարաբերություններում, որովհետև օլիգարխը չցանկացավ այլևս կատարել հնու հնազանդ այս ռեժիմի տնտեսապես ապահովողի դերը, եւ այս դեպքում իրադարձությունը ցույց տվեցին, որ վրացական պետությունը ուժ եւ կարողություն չգտավ դիմադրելու Իվանիշվիլին, եւ այս այն դեպքում, երբ որ Իվանիշվիլին թվում է, թե խիստ կասկածելի ազնվորություններ, նա եկել էր Ռուսաստանից, որտեղ եւ կուտակել էր մեծ կապիտալ։ Մի կողմից Իվանիշվիլին պահպանում է արմատամետ կողմնորոշումը եւ այս հայտարարությունները ամեն օրվան արվում, մյուս կողմից փորձում է Ռուսաստանի հետ փոխհարաբերությունները բարելավել, հարավային երկրների հետ առընչությունները ընդանում են բնականոն հոնով, առհասարակ եթե հաշվի առնենք նրա որպես խոշոր բիզնեսմենի անցյալը, Իվանիշվիլին ասում են, թե ինքը միշտ աշխատում է խուսափել կոնֆլիկտային իրադրություններից, դա նրա համար բնավորություն է։ Ինչ վերաբերում է կոնկրետ Հայաստան-Վրաստան փոխհարաբերություններին, այստեղ դարձյալ Իվանիշվիլին մնում է Իվանիշվիլի, այն է,
Սկզբնական հայտարարությունները Վրաստանում ապրող հայերի վերաբերյալ դրանք սրբագրվեցին։ Բնավորությունն է այդպիսին, ինչպես երևում է, այդ հայտարարությունները պատահականորեն չեն արվում, հետևում է արձագանքը և հետագա քայլերն արդեն ճշգրտվում են։ Այնուհետև, թեկուզ միայն այն հանգամանքը, որ սառեցվեց Վրաստանում գտնվող հայկական եկեղեցիների պատկանելության բուռն քննարկումը և Իվանեսպոլին խոստացավ նորոգել այդ պաշտամունքային կառույցները, դարձել վկայում է այն մասին, որ առհասարակ վճռական քայլերից և կատարելուց Իվանեսպոլին շատ հեռու է, ողջ իր մտածողությամբ նա պրագմատիկ է։ Եվ այն ինչ հատուկ էր այդքան Սարկաշվելու համար, երբեմն էքսցենտրիկ, երբեմն էկզոտիկ, միշտ թատերականացված ներկայացումներով ապահովել բնակչության աջակցությունը, այս քաղաքական ուղեկիցը նոր իշխանությունները չեն որդեգրելու և գնալու են հարաբերությունները ավելի բնականոն հավասարակշռված կառուցելու ճանապարհով։ Փոքրամասնությունները միշտ եղել են ծանր վիճակում, այստեղ ոչ մի գաղտնիք չկա։ Մյուս կողմից փոքրամասնությունները եղել են իշխանությունների ոչ միայն սատարողը, այլ նաև ջատագովը, որովհետև Վրաստանում հաստատվել է մի համակարգ, որը չի փոխվելու մոտ ապագայում, չնայած ամեն մի նոր իշխանություն ծանր գնով հաղթանակի հասնելուց հետո խոստովանում է, որ այդ համակարգը առատավոր է։ Այն է, փոքրամասնությունները թողնված են ինքնահոսի Վրաստանում, քանի որ տնտեսական առումով ոչ մի խնդիր իշխանությունները չեն ցանկանում լուծել, զբաղվում են միայն ամենակենսական հարցերով, որովհետև վրացական շրջանների ճակատագիրն էլ առանձնապես փայլուն չէ։ Մյուս կողմից, վրացական իշխանությունները սերտորեն համագործակցում են ազգային փոքրամասնություններով բնակեցված շրջանների կլանների հետ։ Ըստ էության, այստեղ քաղաքական պայքարը բացակայում է, վրացերեն լեզվի իմացությունը գտնվում է շատ ցածր մակարդակի վրա, այս ուղղությամբ միայն առաջին քայլերն են կատարվում։ Ամեն մի նոր իշխանություն աշխատում է նախորդից ավելի առաջ գնալ, բայց շրջադարձային փոփոխություններից խուսափել, հետագայում թելադրել իր կամքը։ Սաակաշվելի իշխանությունը, եթե օրինակ Ջավախքում որոշ կենսական հարցեր լուծեց, իշխանության Սաակաշվելու երկրորդ ժամանակաշրջանում, երբ որ ճգնաժամային երևույթները ընդգրկել էին ողջ երկիրը, ազգային փոքրամասնությունները բնակեցված շրջանում դրանք ավելի էին ընդգծված, և բավական է գային նոր իշխանությունները հին կլանները պահպանելու համար սեփական դիրքերը անմիջապես անցան նոր իշխանությունների կողմը։ Այսինքն նորից փակ շրջանը շարունակվելու է, որովհետև ձգտում փոխելու իրադրությունը ազգային փոքրամասնությունները բնակեցված շրջանների քաղաքացիներին դարձնելու լիրավ երկրի տերեր, ոչ մի վրացական իշխանություն այսպիսի լիարժեք քայլեր չի կատարել։Մարգվելաշվելին ըստ էության հայտնվել է նախագահական աթոռին, պարզապես նա ավելի քիչ վտանգ է ներկայացնում Իվանեսպոլիի համար և խամաճիկ է դառնալու, որովհետև իր ողջ գիտակցական կյանքը կապված է եղել բուհական միջավայրի հետ, նա փիլիսոփայական գիտությունների դոկտոր է, փայլուն կրթություն է ստացել, բայց զբաղված լինելով նեղ սահմանափակ բնագավառում, այն էլ ոչ թե ըստ էության գիտության և կրթության, այլ միայն զբաղված լինելով բուհական կյանքով, նա երկրի բոլոր խնդիրներին տեղյակ չէ, չունի քաղաքական լիարժեք հենարան, չունի սեփական կուսակցություն, քաղաքական գործունեությունը ուշ է սկսել, ընդ որում որոշ ժամանակ համագործակցել է Նինո Բուրջանաձեի հետ, այսինքն Մարգվելաշվիլին միշտ գտնվելու է Ստվերում։ Նրա առավելությունը այն է լինելու, որ նա
չի խառնվելու ակտիվորեն քաղաքական լուծումներին, նա լինելու է արարողակարգային նախագահ եւ այսպեսով ամեն ինչ սպառվում է։ Առավել կարևորը, որ այսօր Հովհաննես Վրաստանում կատարվում է իշխանության իրականացման մեխանիզմների փոփոխությունն է, որովհետև Իվանիշվիլի ընտրությունը վերջիվերջո կանգ առավ Իրակլի Ղարիբաշվիլիի վրա, շատ հետաքրքիր դեմք է, չափազանց հետաքրքիր էր, թե ինչ փաստարկներ բերեց Իվանիշվիլին, երբ որ ներկայացնում էր Ղարիբաշվիլին այդ պաշտոնի համար, նա հիշեց ընտանեկան արժեքները, որ Ղարիբաշվիլին եւ իր տիկինը սիրում են միմյանց աշակերտական նստարանից, խնամիները միասին են անցկացնում հանգիստը, եւ որ Ղարիբաշվիլին եւ ողջ ընտանիքը ապացուցել են, որ իրենք չեն վախենում եւ կանգնած են եղել Իվանիշվիլիի կողքին։ Առավել քան զարմանալի է, Ղարիբաշվիլին ներկայացնում է կախետը։ Այս երկրամասի բնակչությունը քաղաքականությամբ երբևիցե լրջորեն չի զբաղվել, հետաքրությունները այլ ոլորտում են։ Շատ լավ անեկդոտ կա վրացական իրականությունը բնութագրող, կախեցին ասում են, ինչու՞ չես գալիս մայրաքաղաք ապրելու, ասում է, ես այնտեղ անելիք չունեմ, ոչ մեգրելերեն գիտեմ եւ ոչ էլ անգլերեն, որովհետեւ վրացական իշխանական վերնախավում մինչև այսօր տոն էին տալիս մեգրելները։ Վրաստանի համար շատ կենսական խնդիր է տարբեր երկրամասերի միջև հավասարակշռության պահպանումը։ Հետաքրքրական է, որ Ղարիբաշվիլին ծնվել է Սեղնախում, իսկ Սեղնախը երկար ժամանակ ուներ հայաստան բնակչություն, այսինքն հայկական միջավայրի հետ հին կապեր Ղարիբաշվիլին կարող է ունենալ, ընդհանրապես այս ամառն այցելել է Հայաստան եւ այստեղ ջերմ հարաբերություններ են հաստատել։ Սաակաշվիլին իր ճակատագրին հրաշալի տեղյակ էր։ Կարելի է սպասել, որ նրա շուրջը համախմբված ուժերն ավելի կենսունակ կլինեն։ Մեկ տարվա անցուդարձերը ցույց տվեցին, որ Սաակաշվիլին դեռևս սավառնում է երկնակամարում եւ նա դեռ չի ընկալում կատարված փոփոխությունները։ Դրանք կլինեն հետո, երբ որ ինքը կհայտնվի որոշ չափով մենակության մեջ եւ ինքն է որոշելու իր ապագա ճակատագիրը։ Այն ինչ որ անում էր Սաակաշվիլին վերջին մեկ տարվա ընթացքում, դրանք հուսահատ մարդու քայլեր էին, որը փորձում էր իր քաղաքական հայտարարություններով ամենա գրեհիկ տրամադրություններին տոն տալով, երբեմն նաև պարզապես իր համար ոչ պատվաբեր պրովոկացիաներով վերականգնել իր քաղաքական դիրքերը, այս առումով որևէ վրացական իշխանություն մեծ ռեսուրսներ չունի, որոնք են հնարավոր միջոցները հեղինակություն ձեռք բերելու։ Օրինակ շեշտը դնում էր Նինո Բուրջանացին նախորդ ռեժիմին հանցագործներին չակերտավոր դատելու վրա։ Ինքը այդ ռեժիմի կարկառուն դեմքերից մեկն է եւ այս դրույթը շորեր գալիս իր դեմ։ Այնուհետև երկրորդը ազգայնական տրամադրությունները շարկել է Վրաստանում, դա նման է մաշված խաղաթղթերով խաղալուն, որովհետեւ այստեղ եւս մեծ հնարավորություններ չկան հաջողության հասնելու։ Ռուսաստանի նկատմամբ վախի եւ առասարակ իռացիոնալ զգացումների շահագործումը եւս այնքան հաճախ է արել Սաակաշվիլին, որ միայն ժպիտով եւ անտարբերությամբ են ընդունվում նրա այս հայտարարությունները։ Ջավախքի հարցում բոլոր հայտարարությունները բավականին անտարբերությամբ ընկալում էր վրացական հասարակությունը, որովհետեւ Վրաստանի համար արմենոֆոբիան ավանդական ընտրություն է, եւ այստեղ երբեմն լինում են սրացումներ,
որոնք պատկերը չեն փոխում, որովհետև սա այն հաղթական նշերգիչը, որին նստած Սահակաշվիլին կարող էր վերադառնալ իշխանություն։ Կամ առավել ևս պետության ղեկավարի հեղինակությունը դժվար թե բարձրացներ Բանավեճը Ջավախքում Վահագն Չախարյանի հետ, երբ որ մի քանի մարդկանց հետ միասին երիտասարդը արտահայտում էր իր դժգոհությունը, բայց Բանավեճ սկսելը և այդքան բուրըն արձագանքելը, հետո էլ խոշոր պետությունների ղեկավարների շարքում ու Իվանիշվիլի հետ միասին Չախարյանին դիշատակելը, սա անլուրջ քաղաքական գործ չի և աստիճանաբար ռեալությունը կորցնելու մասին են վկայում։ Կվերադառնա արդյոք քաղաքական կյանք Սահակաշվիլին, նա կգերադասի հանգիստ կյանքը, առայժմ միակ քայլը, որը կարող է արդյունավետ լինել, այն է, որ Սահակաշվիլին որոշ ժամանակ, ինչպես դա կատարեցին Հայաստանի ղեկավարները, Հայաստանում ավանդական է, ինքը հեռանա ռեալ քաղաքականությունից, դա շատ օգտակար կլինի և սխալները ընկալելու, և մյուս կողմից թողնելու համար, որ ոչ պատասխանատվությունը այժմ ստանձնեն այն ուժերը, որոնք հաղթանակել են և եկել են օրինական իշխանության։ Սահակաշվիլին դրսի օժանդակություն ստանալու որևէ հեռանկար չունի, կբավականացնեն արդյոք ներքին ռեսուրսները, անհնարին է այսօր այդ հարցին պատասխանել, մնում է, որ օգնության հասնեն հակառակորդները, իսկ Վրաստանի համար սովորաբար 4-5 տարին այն ժամանակահատվածն է, երբ որ նորից ամեն ինչ վերադառնում է իր շրջանը սկեր։ Այսինքն, այս երկիրը, որովհետև յուրօրինակ ցիկլիկ զարգացման ճանապարհով է ընթացել, շատ բնական են Վրաստանի համար ճգնաժամերը և դրանց հաղթահարման հերոսական փորձերը, առայժմ որ աղետ տեղի չի ունեցել և Վրաստանը այն ամենայնիվ որոշ դեպքերում իր հարևաններից էլ կարողանում է առաջ անցնել։ Այնպես որ Սահակաշվիլին մնում է սպասել և հուսալ, որ հակառակորդները իր վերադարձը կդարձնեն անխուսափելի։Առայժմ Իվանիշվիլին, որպեսզի երկրում չառաջանան պարզապես խոճապային տրամադրություններ, խոստանում է, որ ինքը կզբաղվի հասարակական սեկտորով։ Ինչ է դա նշանակում, ինչ դերակատարություն դա կբերի, որովհետև մենք ունենք իհարկե դեպքեր, երբ որ նույնիսկ պաշտոնական դիրք չգրավող երկրի ղեկավարները որոշում են ամեն ինչ, բայց նրանք հիմնվում են ըստ էության, բանակի, ոստիկանության և առհասարակ իրավապահ մարմինների ողջ բարդ համակարգի վրա, իսկ մերօրյա Վրաստանում այդպիսի համակարգ արդյոք կստեղծվի, որովհետև հասարակությունը խիստ զգուշավոր է տրամադրված իր ապագայի հանդեպ, վերջին հաշվով Սահակաշվիլի օրինակը ցույց տվեց, որ մարդկանց բռնությամբ երջանիկ դարձնելու փորձերը դատապարտված են։ Եվ որքան էլ այդ համակարգը գործի, թվում է, թե աննկատ, այնուամենայնիվ ամեն ինչ ջրի երես է գալիս, և կա երկրորդ վտանգը, գաղտնիք չէր, որ Սահակաշվիլի օրոք երկրի ներքին կյանքի բոլոր հարցերը տնօրինում էր նրա ստվերը Վանո Մերաբիշվիլին, որը երկրում երկրորդ մարդ համարվելու համար պաշտոնական ոչ լիազորություններ չուներ, բայց ռեալ նրա ձեռքում էին գտնվում բոլոր լծակները։ Այս համակարգը կպահպանվի, որը Վրաստանի համար ավանդական է, չմոռանանք, որ Լավրենտի Բերիայի հայրենիքն է Վրաստանը, և հասարակության մեջ կան տրամադրություններ, որոնք այդ գերիշխանությունը սիրով են ընդունում։ Բայց վերջապես Վրաստանը ունի նաև շատ առողջ ուժեր։ Արևմուտքի և դեմոկրատական աշխարհի հետ կապերը Վրաստանում երբևիցե չեն ընդհատվել,
եթե դուք ուշադրություն դարձնեք, ապա կառավարող վերնախավը պարզապես հրաշալի կրթված է, եվրոպական լեզուները, այնտեղի կառույցները եւ առասարակ արեմտյան մտածելակերպը Վրաստանում բավական են ընդունված են։ Հաշվի առնենք նաեւ վրա ծուղափառ դիրքի, եկեղեցու դիրքը եւ հեղինակությունը, այս բոլորը ցույց են տալիս, որ Վրաստանը բռնապետության ճանապարհով ընթանալ պարզապես չի կարող։ Այդ երջանկությունը թողնված է մեր հարևան Ադրբեջանին։ Եվ Հայաստանի եւ Վրաստանի միջև քաղաքական զարգացումների տեսանկյունից կան եւ նմանություններ եւ էական տարբերություններ։ Սրանք երկու երկրների համար օգտակար են, որովհետեւ կյանքը ցույց է տալիս, որ որոշ դեպքերում համագործակցում են, երբ որ կարիք է զգացվում արտաքին աշխարհի հետ կապեր հաստատելու։ Այնպես որ Վրաստանում կատարված փոփոխություններին մենք մեծ ուշադրությամբ պետք է հետևենք եւ սպասենք, թե Իվանիշվիլին ինչ որոշումներ է ընդունելու, որոնք կարող են գրավիչ լինել առասարակ հետ խորհրդային աշխարհի համար։